Հա այդ մարդին ահագին ժամանակ քննադատում եք։ Սասուն Միքայելյանը ջոգում է, որ ժպտալու բան չկա, տխուր նստած մի կողմի, այդ ավտոբուսի մեջ, սես գնալով մտածում է, էսի ուր եմ ընկել, էս ինչ է, բայց արդեն ընկել ես Սասուն, արդեն ընկել ես քո մեղքով, քո բացթողումներով, քո որ ասում է, այն անտեսությունով, այն քո որ ասում է, մարտական ընկերները այդ հոզոր արած գործերը, որ դու անտեսել ես, ոտնահարել ես իրար հետ միասին։ Հիմա այսօր դու երևի հասկանում ես, ինչ մթնոլորտում ես ընկել։ Այդ մթնոլորտը քեզ չի էլ սազում։ Դու չես, որ ասում է, բան անում, не вписываешься, էլ այդ մթնոլորտի մեջ դու չես է, բայց ընկել ես արդեն, եղբայր։ Էդ դա քո մեղքով ա եղել։ Ու այդ Սասուն Միքայելյանը 2 օր առաջ Սպարապետ Ծննդյան օրը Եռաբլուրում էր, որտեղ իրեն ազատամարտիկներից մեկը ասաց. Ես հիշում եմ, իրավունք չունի, հա։ Գնացեք Հեյդարի գերեզմանը, Այո, այո։ Ինչ էր ասում նույն Սասուն